שמות הרב רב, פרו גרישה הוויאנים, որը իր մեծ մասնակցությունը եւ իր նաեւ մեծ տեղում ունեցավ այս զանգի ուրմն գնման համար։ Եվ իմ խոր շնորհակալություն եմ այն ոչ միայն իրեն, այլ նաեւ Ռուսաստան բնակ ծնտող ազանչից Համիկ Պետրոսյանին, որ ինքը եւս միացավ կամ պարոն Գրիշան միացավ պարոն Համիկի հետ եւ այս 86 կիլոգրամ զանգը գնեցին Ռուսաստանից եւ ուղարկեցին մեր եկեղեցուն։